Բարև ձեզ, բարեկամներ։ Բաց TV-ն եթերում է եւ մեր շաբաթօրյա եթերը այսօր սկսում ենք մի անձնավորության հետ, ուն դուք շատ լավ ճանաչում եք։ Իսկ այսօր մեր ծրագրի ցանկալի հյուրն է Արա Սահակյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ասեմ, որ պարոն Սահակյանը 1992-ից 98 թվականներին եղել է Հայաստանի խորհրդարանի փոխնախագահ, արտակարգ և լիազոր դեսպան է։ Իհարկե, պարոն Սահակյանին մեր ունկնդիրը շատ լավ ճանաչում է նաև այսօր, որտեղ դուք հաճախակ եք ելույթներ ունեցել Հայաստանի հեռուստատեսային և YouTube ալիքներով և շատ ինքնատիպ, ես կասեի բավականին ինքնատիպ մեկնաբանել քաղաքական իրադարձությունները։ 44-օրյա պատերազմում պարտությունից և 3 տարի անց Արցախի կորուստից հետո հպարտ քաղաքացիները կորցրին հավատը քաղաքական պայմանագրի պատգամավորների, կառավարության և վարչապետի նկատմամբ։ Կիրանցից սկսած երթը ձնագնդի պես իր մեջ առավ իշխանության ժողովումից դժգո մեր բոլոր հայրենակիցներին։ Դրա ապացույցը մայիսի 9-ի մարդաշատ հանրահավաքն էր, Հանրապետության հրապարակում և անհնազանդության շարունակվող գործընթացները։ Պարոն Սահակյան, ուղիղ խոսենք, ովքեր են կանգնած Բագրատ Սրբազանի թիկունքին և այս շարժման թիկունքում ընդհանրապես, հայաստանյան որ ուժերը, օտար որ պետությունները։ Բարև ձեզ, Կրկին, շնորհակալություն, երևի թե ճիշտ հարցադրումից ենք սկսում, որովհետև իրոք չթաքցնենք, լինենք անկեղծ, ինչպես դուք հորդորեցիք, այս հարցը զգալի քանակության մարդկանց հետաքրքրում է, իսկ իշխանությունը ինքը բորբոքում է այս հարցը։ Նա որ բորբոքում է, հասկանալի է, որովհետև ինքը շատ լավ գիտի 18 թվականին իր թիկունքում ովքեր էին կանգնած և որ երկրներն էին իրեն աջակցում, և ահա այդ իր նմանությամբ կարծում է, որ այդպես պետք է լինի։ Հայաստանը փոքր երկիր է, իհարկե հարևան երկրները և ոչ հարևան երկրները փորձում են այստեղ ազդեցություններ ունենալ։ Տեսականորեն կարելի ասել, որ աշխարհում ոչ մի երկիր չկա, որն արտաքին ազդեցություն այս կամ այն չափով չունենա։ Նույնիսկ Միացյալ Նահանգների նման երկրում կամ եվրոպական շատ երկրներում բացահայտ գրվում է, գիտենք, տասնամյակներ, եթե ոչ 100-ամյակից ավելի ազդեցիկ դեր ունի, ասենք, հրեական լոբբին, և դա ահա իսրայելա-արաբական կոնֆլիկտում էլ պարզ երևում է։ Հայաստանի բարեկամները անշուշտ կուզեին, որ Հայաստանում կայունություն հաստատվեր և Հայաստանում դադարեցվեր կորուստների այս սև շղթան, այս շրջանը, բայց քաղաքական ուժերը ներքին այս պահին նկատելի է, որ գրեթե դիտորդի վիճակում են։ Եվ դաշնակցությունը, ճիշտ է, իր ներկայացուցիչ այդ երիակում կար, և հանրապետական կուսակցություն, ես խոշոր ուժերն եմ ասում, այդպես դիտորդի կարգավիճակում են։ Բարգավաճի ղեկավարն ասաց, որ դեռ չի որոշել միանալ թե չմիանալ Բագրատ Սրբազանի շարժմանը, այնպես որ ամեն ինչ առջևում է, ես կանխատեսում եմ, որ շատ մեծ քաղաքական համախմբում կլինի, այսինքն այդ հարցի պատասխանը կլինի այն, որ Բագրատ Սրբազանի շարժումը ունի Հայաստանի քաղաքական ուժերի մեծ մասի աջակցությունը։ Նո, այլ պետություններ, գոնե երկու պետություն արդեն հայտնել է, որ այս շարժմանը դեմ է, այդ պետություններն են Թուրքիան և Ադրբեջանը, իրենք անկեղծորեն հայտնեցին։ Ռուսաստանը, դուք գիտեք, այդպես կոպիտ միջամտություններ երբեք չի ունենում և նրանց արտաքին քաղաքականության այլ երկրներում մոտեցումը հետևյալն է. ժողովուրդը ում ընտրեց, մենք նրա հետ կաշխատենք, ինչպես 18 թվականին Արևմուտքի բերած իշխանության հետ սկսեցին աշխատել, ճիշտ է, այդ աշխատանքը շատ ծանր է ընթանում,
մեզ համար լարված եւ իրենց համար Ռուսաստանի համար լարված մտնոլորտում արդեն երկուստեք ընդունում են, որ դժվարություններ կա, բայց ինքը շարժումը հայաստանյան է, որովհետեւ նրա առջև դրված խնդիրները միմիայն Հայաստանի ժողովրդին եւ հայությանն են անհանգստացնում։ Խոսքն այն մասին է, որ պետք է դադարեցնել միակողմանի զիջումները եւ խոսել հարևանի հետ, գնալ նրա հետ այո խաղաղության, մենք նույնպես խաղաղության կողմնակից ենք, բայց փոխադարձության սկզբունքով եւ հաշվի առնելով մեր շահերը, կենսական շահերը նույնպես, սկսած սահմանազատումից, վերջացրած մեր ընդհանուր անվտանգություն, ճանապարհներ, կոմունիկացիաներ, մեր տարածքը, մեր տարածքով անցնող հաղորդակցության ուղիները հարևաններին տրամադրելը, հարևանների տարածքում գտնվող ուղիներից մեր օգտվելը եւ այլն, այսինքն սա զուտ հայկական խնդիրներ հետապնդող շարժում է։ Մենք այսպես լիբերալիստական, օրինակ ասենք, սեռական փոքրամասնությունների իրավունքները մենք չենք քննարկում, այս ընդդիմությունը չի քննարկում, կամ կրոնական, այլ մենք հանդուրժող ենք սահմանում, որ դա յուրաքանչյուրի անձնական գործն է եւ իր տանդուրը կփակի, հետո ինչ ղալաթոզումը թողանի, թե կրոնական առումով, թե ուրեմն ահա այդ այլ տեսակի փոքրամասնությունները։ Մեզ հետաքրքրում է, որպեսզի այս տարածքում, որը կոչվում է Հայաստան, այստեղ ապրող բնակիչների համար, քաղաքացիների համար, ոչ միայն հայերի համար, այլ մեր եղբայրական միջժողովրդների համար ապրելը լինի անվտանգ եւ հարմարավետ։ Այսա ցավոք անկախությունից 30 տարի անցել է, մենք այսպես էլեմենտար խնդիրներ ենք դնում, որտեղ այս իշխանությունը հանգեցրեց դրան եւ պատահական չի, որ գլխավոր մեխը, գլխավոր պահանջը այս իշխանության, ինչպես դուք ասացիք, քաղաքացիական պայմանագիր այդ խմբակի հերացումն է, դա պարտության խորհրդանիշն է։ Պարոն Սահակյան, իհարկե այս պահին ոչ այնքան գուցե իրական է, բայց այնուամենայնիվ միշտ էլ իշխանապողության, այսպես ասած, տեսական հնարավորություն կա։ Այո, տեսական հնարավորություն միշտ կա։ Տեսեք, պարզ երևում է, որ նոր եկող ուժը կամ ուժերի համախմբումը երկիրը չի ստանա այն վիճակում, ինչ վիճակում այն ստացավ Փաշինյանը։ Իհարկե, իհարկե։ Հասկանում եք խոսքը ինչի մասին է։ Տեսեք, կորուսների շարքը չեմ ուզում նորից կրկնել, 2018-ին այս օրերին հեղափոխականները իշխանության գալուց հետո մի խնդիր ունեին, նրանք չունեին մեծամասնություն ազգային ժողովում եւ այդ հարցը կարողացան նույն տարվա դեկտեմբերին տեղի ունեցած արտահերտ ընտրություններում շատ հեշտությամբ լուծել ալիքի վրա հեղափոխական։ Հիշում եք, որ ինչ ալիք կար, իսկապես մարդիկ ինչպես էին տրամադրված։ Ոմանք կարարկեն, թե երկրում մոլեգնում էր կոռուպցիան, պաշտոնյաների չարաշահումները, զինվորը մայկատրուսիկ չուներ, կլուբնիկա չէր ուտում, առաջնագծում էր լարափակոսների վրա պահածոների մետաղյա տուփերն էին կախված, շատ ծիծաղելի է գուցե, բայց դա էր ռեալ պատկերը։ Մի խոսքով, մեր դժվարությունները, պետք է ասեմ, որ իրենց խոսք այնուամենայնիվ ասեցին, բայց հիմա արդեն դժվարությունները դարձել են ծանրագույն, ինչ այսպես ասած, մարտահրավերներ ու սպառնալիքներ։ Արցախի կորուստը, բանակ, սահմանագիտ, Ադրբեջանի եւ Թուրքիայի հոխորտանքը, ճնշումները կորցել ենք մեր ավանդական դաշնակցին Ռուսաստանի կառավարության աջակցությունը եւ իհարկե վստահությունը։ Փոխարենը արևմուտքից ստանում ենք միայն օժանդակության խոստումներ։ Մեր արտաքին քաղաքական ճոճանակը դերում է Բրյուսել, Վաշինգտոն եւ Մոսկվա
վևերների միջև։ Մենք մի տեղից ենք ստանում հավերժական սիրո խոստումներ, մեկ այլ տեղից, ինչպես է իշխանությանը ձգտող ընդմությունը դուրս բերելու մեր երկիրը անվտանգ և կայուն զարգացման ուղի։ Անկեղծ ես չեմ պատկերացնում, ովքեր են գալու իշխանության, ինչ քայլեր են ձեռնարկվելու պատերազմի առհավիրքից խուսափելու համար։ Շնորհակալություն։ Իրոք, երբ որ հիմա վերադառնանք, սկսած 1990 թվականի վիճակը, մենք սերնդակիցներ ենք, շատ լավ հիշում ենք, երբ որ Հայոց համազգային շարժումը եկավ իշխանության, երկրում կար հասարակական կարգ, կանոն, տնտեսություն, տրանսպորտ, կոմունիկացիաները դեռ գործում էին, կենտրոնի հետ կապը կար, մատակարարումները և այլն, կային արտադրական հզորություններ, էներգետիկան գործում էր և այլն, և այլն, այսինքն մենք ավերված երկիր չընդունեցինք, նույնը 98 թվականի իշխանափոխությունից հետո եկածները ավերակներ չընդունեցին, նրանք ընդունեցին հաղթանակած Հայաստան, մեր բանակը գտնվում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարակից տարածքներում, 7 շրջան գտնվում էր մեր վերահսկողության տակ, տարածաշրջանի ամենահզոր բանակն էր, և ԵԱՀԿ Մինսկի խումբը, այսինքն ԵԱՀԿ-ն ստեղծել էր հատուկ մի մարմին, որը զբաղվում էր խնդրի կարգավորմամբ, այսինքն Արցախի հայության ինքնորոշման իրավունքը ռեալիզացնելու, այն հարգելու, ինչ որ կերպ գտնելու այդ որոնումների մեջ էր բանակցությունների։ Նույնը տեղի ունեցավ, հավանաբար 2008 թվի մասին էլ նույնը կասել, կարելի ասել, որպես փոքրիկ վերապահումով, որովհետև այսօրվա հերոսներից շատերը 2008 թվականի մարտի 1-ին սադրեցին բախումներ և զոհեր եղան։ Մինչ հիմա քննությունը այդպես էլ ճիշտ մեղավորներին իմ համոզմամբ չի գտել։ 2018-ին էլ նրանք ստացան մի երկիր, որը ուներ բոլոր ատրիբուտները, ոչ ոք կասկածի տակ չէր դնում Հայաստանի ինքնիշխանությունը, երբ որ հենց հիմա գոռում են ինքնիշխանություն, ինքնիշխանություն, ոչ ոք չէր դնում, ինքնին հասկանալի եւ մեր ունեցածներ, տարածքային ամբողջականություն, ոչ ոք Հայաստանի տարածքային ամբողջականության մասին չէր խոսում, խոսում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, ոչ ոք չէր խոսում հայ-ադրբեջանական, ուրեմն այսպես կոչված սահմանից, ինչ-որ հայլային հետքաշումների և այլն, մեր սուվերեն տարածքից դուրս գալու կամ դուրս չգալու, որևէ մեկի մտքով անգամ չէր անցնի ասել, որ Արցախը Ադրբեջան է, երբ որ խոսում էր, որ բանակցություններում կարող այնպիսի մի լուծման գալ, փոխադարձ, փող զիջման, երբ ձևական առումով Արցախը կլինի, կհամարվի, կնշվի որպես Ադրբեջանի տարածք, բայց իրական, դե ֆակտո այն կլինի անկախ իր ստացած բոլոր ուրեմն իրավունքներով և ազատություններով, նույնիսկ հենց ձևական այդ մի նախադասությունը, որ Արցախը ինքնավարություն է Ադրբեջանի կազմում, առաջացնում էր հզոր դիմադրություն, առաջացնում էր հզոր դիմադրություն։ Հիմա մենք լրիվ ուրիշ Հայաստանում ենք ապրում, ու եվ ճիշտ եք հարցը տալիս, նրանք ովքեր գալու են իշխանության, այս ավերակների վրա ինչպես են թակավորում, այս ավերակների վրա ինչպես են թակավորելու, երբ մյուս կողմից էլ հենց իրենց պարտնյորները Ադրբեջանի և Թուրքիայի ասում են, որ մենք այլոց բերանով, դեռ վերլուծաբանի, մի վերլուծաբանի բերանով, բայց դա մենք հասկանում ենք, որ դա որտեղից է այդ ազդանշանը գալիս, ահա, տեսեք, մենք կարող է ստիպված լինենք Հայաստան զորքեր մտցնել, դուք պատկերացնում եք 7 տարի առաջ, 17 տարի առաջ, 27 տարի առաջ, որևէ մեկն ասեր, որ մենք Հայաստան պետք է զորք մտցնենք,
Իրոք ես դետալները հիմա չեմ կա։ Ոչ մեկը չէ, Թուրքիան եւ Ադրբեջանը ասենք իրերը իրենց անունը։ Գիտեք, հենց իրենց մտքով անգամ չերած։ Եվ այս բոլորը իրենք են վերել այս իշխանությունն է։ Եվ դա է պատճառը, գիտեք, երբ որ երբեմն ասում են, որ լինում են բարոյական բոլոր ռեսուրսները իրենք սպառել են։ Ցանկացած իշխանություն ունի սխալվելու ռեսուրս։ Այս իշխանությունը ավերել է երկիրը, չկա, ոչ մի ռեսուրս չունի։ Միակ բանը, որի վրա իրենք հիմա պահպանում են իրենց իշխանությունը, այդ մինչև ատամները զինված ոստիկաններն են։ Հասարակական աջակցություն էլ գոյություն չունի։ Դժվար է։ Առաջին բանը եւ երևի միակը, ներեցեք, շատ չմանրանանք, այնուամենայնիվ մեզ հանրային հաշտություն է պետք, համերաշխություն է պետք։ Մենք չպետք է հիմարություն թույլ տանք եւ հանկարծ ընկնենք նույն թակարդը, որը իրենք են լարել՝ սև ու սպիտակ, հին ու նոր, նախկին, ներկա եւ այն ոչ։ Բոլորը մեր իրավահավասար քաղաքացիներն են, բոլորը օրենքի առջեւ հավասար են, ժողովուրդ ընտրություններով, ազատ ընտրություններով, ոչ թե չագուժը ձեռքին գնալ գյուղերում ու ահաբեկել մարդկանց, ազատ ընտրություններով, ոչ թե ոստիկանության աջակցությամբ կամ իրենց այդ պատավատ մեքենաների շարասյունով մտնեն քաղաքից մարդ չտեսած գյուղեր ու ահաբեկելով ձայները կորզեն։ Կլինեն ընտրություններ, ընտրությունները կլինեն ազատ, հավասար, մրցակցային, եւ ահա այդ ժամանակ մենք կտեսնենք, թե ով ուրեմն կստանա ժողովրդի աջակցությունը։ Համենայնիվս մի բան պարզ է, դժվար է լինելու, շատ դժվար է լինելու, ոչ երնեք այդ հաջորդ եկող իշխանությանը։ Պարոն Սահակյան, իհարկե ձեր վերաբերմունքը այս իշխանությունների եւ վարչապետի մասին մեզ հայտնի է, դա մեր ժողական ձեր մոտեցումն է, ինչի հետ ես անկեղծ ասամ շատ շատերն են երևի այսօր համաձայն։ Կարծես բոլոր փաստերն ու փաստարկները վերվել են, դրատմամիջոցները ողողված են յուրատեսակ նոր ժանրի հրապարակումներով, վարչապետը 2, 5, 10, 15 տարի առաջ սայրասումը գրում, այսօր հա որպես ընդդիմադիր գործիչ այն ժամանակ, այո, այսօր բոլորովին այլ մոտեցում, դեռ հակառակը, այո, խորհրդարանական ընդդիմությունն էլ հանգիստ չի տալիս կառավարությանը հարց ու պատասխանի ժամանակ, անընդհատ հիշեցնում, հիշեցնում, հիշեցնում է։ Բայց ես մնում եմ այն համոզման, որ հայը չի կարող իր հայրենիքը այս աստիճան ատել, վնասել իր ազգային շահերը, մոռացության տալ իր պատմության, իր ինքնությունը, ազգային ինքնությունը։ Պիտի ասեմ, որ ընդդիմությունը համոզված է եւ պնդում է, որ իշխանությունը հոշարակամ զիջում է մեր հողերը, մեր իրավունքները Ադրբեջանի, իսկ փոխարենը ոչինչ չի ստանում։ Եղել է պատմության մեջ պետության ղեկավար, որը որոնց մասին կարող ենք ասել, որ կորցրել են իրենց վստահված երկիրը, կործանել են ավելի ճիշտ։ Մատ ղեկավարներ որքան ուզես եղել են ու կլինեն, բայց մտածված ծրագրավորված երկիրն ու ժողովուրդը կործանել չեմ հավատում։ Համաձայն եմ, որ իհարկե շատ դժվար է հավատալ, որ դա արվում է մտադրված։ Այս իշխանությունը բերել է այս արդյունքների, երբ մեզ հետ ահա այսպես են վարվում մեր հարևանները, Թուրքիան ծպտյալ Ադրբեջանի թիկունքում, Ադրբեջանը անընդհատ, ընդ որում նույնիսկ այն սահմանային կարգավորումները, այսպես ասած, հենց նույն Տաուշի, որ ամբողջովին իրենց ձեռնտու էր, եւ նրանք նշում էին ամեն մի ընտանիքում հավանաբար, նույնիսկ դրանից հետո Ալիևը, Հեյդար Ալիևը իր խոսույթը չփոխեց, չմեղմացրեց, շնորհակալություն չհայտնեց, նա շարունակում է հոխորտալ, շարունակում է ահա ճնշելու, այսինքն Հայաստանը գտնվում է մի իրավիճակում, որը միջազգային իրավունքը մերժում է, չի կարելի որևէ բան պարտադրել սպառնալիքով, դարապես պետությունները իրար հետ սպառնալիքի լեզվով
խոսելու իրավունք չունեն։ Նույնքերպ եւ բռնությամբ ստատուս քվոն փոխել չի կարելի, այն ինչ որ արվեց Արցախում։ Արցախի կորուստը դա միջազգային իրավունքի կոպտագույն խախտում էր։ Եվ եթե չլիներ, հիմա պետք է այդ բառն ասեմ, այս իշխանությունների դավաճանական, հենց վարչապետի ասած խոսքը, որ Արցախը Ադրբեջանը եւ վերջ, եթե նրա այդ խոսքը չլիներ, շանս կար, որ կարող էր ուրեմն հայերի վերադարձի հավանականությունը մեծ լինել, որ նույնիսկ կարող էր այդ դեպորտացիան արտաքսումը չլիներ։ Շատ արևմտյան տերություններ, միջազգային իրավունքին հետամուտ շատ պետություններ ճնշում էին գործադրում Բաքվի ռեժիմի վրա, որպեսզի նա դադարեցնի Արցախում ապրող հայերի նկատմամբ փաստորեն ցեղասպանական գործողությունները։ Եվ այս մարդը, որը դեռ նստած է վարչապետի աթոռին, նվիրեց Արցախը, ասելով, որ ես իրավունք, եկավ իշխանության, ասելով, որ ես ոչ մի իրավունք չունեմ Արցախի փոխարեն որոշումներ ընդունելու, բայց ավարտեց նրանով, որ ասեց, ես Արցախը հանձնում եմ Ադրբեջանին։ Այս մարդը դա է։ Հիմա դուք հարցնում եք, եղել է այդպիսի մարդ պատմության մեջ։ Մի հոգու մենք երկուսով տեսել ենք եւ ապրել ենք նրա ժամանակ։ Ինչ արեց Գորբաչովը սովետական միության գլխին։ Վերացրեց։ Ով կհավատար, որ այդ հզոր պետությունը գերտերություն բևեռներից մեկը աշխարի իր դաշնակիցներով, հզոր վարշավյան պակտով, ներքին կոոպերացված տնտեսությամբ, միջազգային հատկապես ասիական, լատինամերիկյան, աֆրիկյան երկրներում կոմունիստական, սոցիալիստական աջակից ուժերով, համակիրներով, որ այդ երկիրը 6 տարում կքանդի։ Սա էլ 6 տարում բերեց մեր երկիրը կործանման եզրին։ Եվ դա է պատճառը, որ մենք չպետք է թույլ տանք, որ այս իշխանությունը Հայաստանի գլխին բերի այն աղետը, ինչ բերեց Գորբաչովը սովետական միության գլխին։ Ցավոք, այդ գործընթացը այսօր հաջողությամբ ընթանում է։ Պարոն Սահակյան, դուք հասկանում եք, որ ձեր ոչ բոլոր, ասենք, գնահատականների հետ եմ համամիտ, եւ հասկանում եք, թե ինչու, որովհետեւ մեզ սերունդը տեսել է ավելի դժվարին ժամանակներ ու հաղթահարել։ Այդ իսկ պատճառով կուզենայի, որ մեր զրույցը ավարտենք այսպես լավատեսական խոսույթով։ Այո, ամենամեծ լավատեսությունն այն է, որ Կարթագենը պետք է կործանվի, այս իշխանությունը պետք է հեռանա։ Դա լավատեսության ամենամեծ, ամենածավալուն և ամենաճշմարիտ ուղերձն է իրենց առաջին հերթին։ Հեռացեք խաղաղությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Սերի բարեկամներ, այսօր մեր տաղավարում դուք հասկացաք, որ իսկապես հրաշալի հյուր ունենք, միան զնորություն, որ բավականին հետաքրքիր ճանապարհ է անցել եւ ում վերլուծություններն ու մեկնաբանությունները մեզ համար անչափ կարեւոր են։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, մնանք լավատես եւ ես էլ եմ համամիտ, որ Կարթագենը պետք է կործանվի։ Սերի բարեկամներ, այսօր այսքանը, ցտեսություն։